Մեր համար ամենակարևորը պացիենտի առողջությունն է եւ արդյունքը։ Դոկտոր Հելենը միջազգային մակարդակի էքսպերտ է տարբեր էսթետիկ բժշկության ուղղություններով։ 2007 թվականին այս գործունեությունը սկսել է եւ հիմնադրել է Հելիոս բժշկական կենտրոնը Հայաստանում։ Հելիոս բժշկական կենտրոնը հանդիսանում է էսթետիկ բժշկության ոլորտում Երևանի պետական բժշկական համալսարանի կլինիկական բազա։ Այս պահին մենք գրավիչ ենք գործող ծառայությունների որակով եւ գնով։ Մենք փորձում ենք լինել առաջինը։ Նոր սարքավորումների ձեռքբերման, նոր մեթոդների ներդրման առումով պացիենտը, որ այցելում է մեր կենտրոն, վստահության հիմքում այն է, որ ինքը ստանում է վերջին համաշխարհային թրենդին համապատասխան, ամենաարդիականը եւ ապացուցողական բժշկության հիման վրա մատուցվող ծառայություններ։ Էսթետիկ բժշկության ոլորտում զարգացումը ենթադրում է տեխնոլոգիական մրցավազք։ Այս պահին մեր հիմնական եւ առանցքային գործընկերը Armleasing-ն է, որովհետեւ նախ գրագետ աշխատաոճ ունեն, վարչարարության պարզ համակարգեր ունեն եւ մեր կյանքը չեն բարդացնում անհարկի վարչարարությամբ եւ շատ արձագանքող են։ Մենք առանց որևէ սահմանափակման ցանկացած պահի մեր անհրաժեշտ բժշկական սարքավորումները ձեռք ենք բերում եւ որը թույլ է տալիս մենք մրցակցային դաշտում մրցունակ լինել։ Հուսով ենք, որ տուրիզմի զարգացմանը համահունչ մեր մոտ բժշկական տուրիզմը կզարգանա եւ կմիանա նաեւ էսթետիկ բժշկությունը։ Մենք արդեն իսկ ունենք պացիենտներ, որոնք գալիս են տարբեր արաբական երկրներից, Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից եւ ծառայություններ են ստանում։ Դրա համար նաեւ ապահովում ենք մեր մոտ անգլիախոս եւ ռուսախոս, շուտով նաեւ արաբախոս անձնակազմ։